Մեր երկարատև աշխատանքի արդյունքում նախարարությունների մարդվիրավունքների պաշտպանի և մեր համառության արդյունքում ներկայումս փաթեթը գտնվում է փոխվարչապետ Վաչե Գաբրելյանի սեղանին և սպասում ենք հարցի լուծմանը։ Հարցը գլոբալ ուսումնասիրվել է թե համաշխարհային փորձը, թե զարգացած կապիտալիստական երկրների, թե հետ սովետական երկրների փորձը ներկայացրել է Հայաստանի Հանրապետության կառավարությունը, պետք է ընտրի մի տարբերակ, որի տարբերակով լուծվի մեր և նմանատիպ 400 հաշմանդամություն ունեցող անձանց կարգավիճակը, պետք է օրենսդրորեն դրվի։ Կան մի քանի օրենսդրական նախաձեռնություններ նախկին կառավարության համապատասխան ղեկավարների կողմից, լղոզված, անհասկանալի, ինչպես քաղաքացական օրենսգիրքը, սնանկության օրենսգիրքը։ Հիմա մենք անհամբեր սպասում ենք, որ այդ հարցը պետք է լուծվի, այսինքն հարցը գտնվում է վերջնական փուլում, տարբերակ չկա, որովհետև նման խառնը նույն գործին անգամ միջամտել են միջազգային այն կառույցները, ովքեր պատասխանատու են մարդու իրավունքների գործին, ովքեր պատասխանատվություն են կրում, որ մեր երկիրը դեռ 96 թվականին միացել է միջազգային համապատասխան կառույցներին, որոնք մարդու իրավունքներն են ներկայացնում, և համաշխարհային օրենքները ավելի վեր են, քան Հայաստանի Հանրապետության որևիցե մի օրենք, այսինքն այն օրենքները, որոնք Հայաստանի Հանրապետության կառավարությունը դեռևս աղուց միացել է այդ խաղաներին։ Հիմա մենք սպասում ենք, դե հիմա մի այնպիսի փուլ ենք ապրում, որ առաջիկայում ընտրություններ են, մենք մտածում ենք, որ պետք է արևի դա, արդեն հետընտաս ճանապարհ չունի, ամեն ինչը բացահայտվել է և այն տարբերակները, որ օրենքները թե օրենքները ինչ-որ մեկի մատը խառն է, որ մեր օգտին չի արվել, թե պարզապես որպես նոր զարգացող երկիր աչքաթող են արել, ամեն ինչը դուրս ա եկել ջրի երես, և այդ շինցու հայկական ավիաուղիների սնանկության վարույթը, որ շուրջ 13 տարի կառավարի ջրահաշվեպով, միֆ է դա, սարքած բան է, որը ոչ մի օգուտ չի տա, տարբերակ չկա, պետք է անեն այդ գործը, մենք էլ ուսում ենք։ Ձեր շարքերը գնալով նոստրանում են։ Դե գիտեք, կան դրանով նախկին վարչապետը, մի վարչապետ Տիգրան Սարգսյանը մատնանշել էր, որ բերեք մի քիչ ձգենք մեռնելով բրծնեն, բայց ավելի շուտ ասողները կմեռնեն, մարդիկ ունեն իրավահաջորդ, մարդիկ ունեն տնտեսական դատարանի վճիր, մարդիկ երեխաներ ունեն, թոռներ են ունենալու ծորներ, և իրենք այդպես չմտածեն, անգրագետ մարդու ասացված կենդանի և անբարոյական։